Ժամանակին ամբողջ մարդկությունը գրեթե ապստամբել է Աստծո դեմ, աշտարակն էր կառուցել, բարձրացել էր, ուզեցել էր սատանայի նման մեղքի մեջ ընկնել, բարձրյալին հավասարվել, եւ հող ու մրրիկ էր իջել, քանդել էր Բաբելոնում աշտարակը եւ խառնել էր մարդկային լեզուները։ Այսօր մեր Տերը նոր աշտարակ է կանգնեցրել երկրից դեպի երկինք։ Սուրբ Խաչի աշտարակն է, եւ Սուրբ Խաչի պարգեւը Սուրբ Հոգին է, որ հրեղեն լեզուների տեսքով այսօր իջնելով առաքյալների վրա համախմբեց, միավորեց բաժանված լեզուները։ Եթե աշտարակաշինության ժամանակ մարդիկ իրար չեն հասկանում, ապա այսօր տարբեր լեզուների մարդիկ իրար հասկանում են այլևս։ Մարդկային բարձրամտություն Աստված խոնարհեցրեց եւ Սուրբ Հոգին տվեց իբրեւ միաբանության, միավորության խորհուրդ, որովհետեւ բոլոր ազգերը, բոլոր լեզուները այսօր Սուրբ Հոգով միավորվեցին եւ միասին հասկացան խոսքը։